Ողջույն բոլորին, ձեզ հետ Աննանը եւ այսօր միասին պետք է պատրաստենք մի շատ համեղ ամառային թեթև աղցան։ Աղցանի համար մեզ անհրաժեշտ է խաշած կարտոֆիլ, կաղամբ, խաշած ձու, լոլիկ, սամիտ, գազար, սող, բազուկ, աղ, կիտրոնի աղ, համեմունք աղցանի համար, քերիչ, տախտակ եւ լավ տրամադրություն։ Անցնենք գործի։ Առաջին հերթին պետք է կտրատենք կարտոֆիլը քառակուսիներով, մոտավորապես էսպես։ Կարտոֆիլից հետո կտրատում ենք կաղամբը։ Այս տեսքով։ Կաղամբից հետո անցնում ենք լոլիկի և սոխի կտրատմանը։ Կտրատում ենք խորանարդաձև, այսպիսի մի կերպով։ Դրանից հետո արդեն կտրատում ենք ձուն և սամիթը։ Անցնում ենք բազուկը և գազարը քերել։ Այս ամեն ինչը լցնում ենք տարայի մեջ։ Վրան ավելացնում ենք բուսական ձետ կամ զեյթունի ձետ, ես ավելացնում եմ զեյթունի։ Հետո ավելացնում ենք կիտրոնի թթուն, կիտրոնի աղը, ըստ ճաշակի, ում ինչպես հաճելի է։ Հետո ավելացնում ենք աղցանների համար նախատեսված համեմունքը, ես շատ եմ սիրում այն, և վերջում արդեն իհարկե աղ ենք անում, ըստ ճաշակի, ես աշխատում եմ աղ շատ չօգտագործել։ Այսքանը, բարի ախորժակ։